Ողջույն բոլորին։ Առաջիկա մի քանի րոպեները խոստանում եմ, որ կլինեն հետաքրքիր, քանի որ ձեզ պատմելու եմ Սյունիքի մարզի մասին։ Որպեսի ավելի լավ պատկերացնեք, այն գտնվում է Հայաստանի հարավում, ահա այստեղ։ Իսկ առաջին վայրը, որտեղից կսկսենք մեր ճանապարհորդությունը, Տաթևեր ճոպանուղին է, որը գրանցվել է Գինեսի ռեկորդների գրքում որպես աշխարհի ամենաերկար հետադարձելի ճոպանուղի։ Երկարությունը 5 կիլոմետր 700 մետր է։ Իդեպ ճոպանուղի շարժվում է առանց կանգառի։ Յուրականչուր օդախցում տեղավորվում է 30 ուղևոր և 1 ուղեկցորդ։ Ճոպանուղին իրար է կապում Հալի ձորը և Տաթևի վանքը, որտեղ շատ շուտով կհասնենք։ Ներքևում որոտան գետն է, որի վրայով անցնող այս անմոռանալի օդային հեքիաթը տևում է 12 րոպե։ Այս ընթացքում հնարավորություն եք ունենում զմայլվել շրջապատող աննկարագրելի բնության գեղեցկությամբ։ Ահա և հրաշքը, հասանք Տաթևի վանքը։ Սյունիքի անհերքելի գանձը այս վանքն է, որը կառուցվել է 895 թվականին։ 9-րդ դարի այս վանքը երկար ժամանակ եղել է Հայաստանի մշակութային կենտրոնը և այժմ Հայաստանի գլխավոր տեսարժան վայրերից մեկն է։ Այն նաև ընդգրկված է ՄԱԿ-ի համաշխարհային ժառանգության ցանկում։ Համալիրը ներառում է գլխավոր եկեղեցին, Գրիգոր Տաթևացու դամբարանը, գավազան հուշարձանը և այլ պատմական շինություններ։ Սյունիքի հարուստ բնության և Տաթևի վանքի աներևակայելի տեսարանի համադրությունը հավերժ կմնա ձեր հիշողության մեջ, իսկ հիմա գնանք Խնձորեսկ։ Խնձորեսկը հիմնականում հայտնի է իր կիրճով, ճոճվող կամրջով և 5 քարանձավային բնակավայրով։ Արհեստական քարանձավները, որոնց մի մասը ներկայումս օգտագործվում են որպես ախորներ և պահեստներ, նախկինում բնակեցված են եղել։ Խնձորեսկի ճոճվող կամուրջը հայտնի զբոսաշրջային վայր է։ Կամուրջը կառուցվել է 2 տարում, դրա երկարությունը 160 մետր է, բարձրությունը 63 մետր, իսկ քաշը 14 տոննա։ Կամուրջը միացնում է հին Խնձորեսկի 2 հատվածները, այն կարելի է հատել 5 րոպեում, սակայն որպեսի վայելեք հիանալի տեսարանները հարկավոր է դանդաղ քայլել։ Կամուրջը անցնելուց անմիջապես հետո կարելի է իջնել կիրճը, որտեղ գտնվում է 17-րդ դարի Սուրբ Ռիփսիվե եկեղեցին։ Այն կարծես թաքնված լինի կիրճում, իսկ տանիքը խոնավ եղանակային պայմաններում ամբողջությամբ ծածկվում է կանաչով ու դառնում անտեսանելի։ Հիշում եք չէ՞, Տաթևի վանքի ներքևում որոտան գետն էր, որի 500 մետրանոց կիրճում է գտնվում Հայաստանի բնության հրաշքներից մեկը՝ Սատանի կամուրջը։ Այ հենց այս աստիճանները կտանեն մեզ դեպի կիրճը։ Բնության այս հրաշքը ձևավորվել է հազարամյակների ընթացքում ջրի և քամու անդադար ազդեցությունից, որոնք հղկել և փորել են սառած լավային զանգվածները։ Կամրջից ոչ հեռու կարելի է ընկղմել տաք աղբյուրների ջրում, առավել համարձակները կարող են իջնել մինչև գետը հայացք նետելու աղբյուրներից ներքև ընկած խորհրդավոր անձավներին։ Սատանի կամուրջ անվան հետ կապված տարբեր վարկածներ կան, ոմանք ասում են, որ անունը կապված է կամրջի տակ ջրում խեղդվելու բազմաթիվ դեպքերի հետ։ Բնության այս հրաշք ուղղակի տեսնել է պետք, այնպես որ սպասում եմ ձեզ Սյունիքի մարզում։